ուշացրի։ Դուք որպես ազատամարտի պետությունից որևից աջակցություն չեք ստանում։ Ոչ, էլ ցանկություն ունեմ ստանալու, թող ժողովրդին հլը բարի լավեն ապահովեն, ինձ պետք չի իրանց աջակցությունը։ Աջակցություն ստանում եմ միայն բարոյապես, որ մարդիկ նորմալ խոսում են, նորմալ լսում ենք, ամենայն դեպս գործողությունները բոլորը անօրինական են։ Այսինքն դուք իրականացրել եք ակցիա։ Այո, այստեղ փաստը կա։ 17-ին ես իրականացրել եմ ակցիա։ Դա ոչ թե ակցիա էր, կառավարության շենքի դեմ մուկ ու կատու եմ տարել։ Դա ուզեցել եմ իրենց խրատական շոուի եղել, այսպես ասած, որ ժողովրդից հերիք է կրել, քանի որ նոր վարչապետ էր այնտեղ արդեն հայտնվել։ Բացատրական խրատական շոու էր, որ հերիք է ժողովրդից կրեք, ժողովրդին պետք է ապահովել, ժողովրդին պետք է արդեն ոտքի կանգնացնել, վերջի փշուրը մկան նման մի տարեք։ Դրա համար ոստիկանները կանգնած էին, ինձ ոչինչ չասացին այդ օրը, ոչ մի բան չի եղել, մուկը տուփից հանել եմ, այնտեղ եղել են կուկուրուզի ձողիկները մկան համար, որ կեր որպես, դրանք մի երկու հատ թափվե գետին, մի քանի հատիկ, դրա համար են գրել այստեղ վարչական տուժի են ինձ ենթարկում, և պատճառաբանում են, որ մուկը արտաթորանք է թողել մայթի վրա կառավարության դիմացին։ Հիմա ինձ շատ հետաքրքիր է այդ արտաթորանքը, իրանք ինչի հիման վրա են ասում, որ մուկը արտաթորանք է թողել, կամ իրանք հենց տեղով մեկ արտաթորանք են էլի սաղորը ընդեղ թողում, ինչի մասին է խոսքը, կամ այդ կուկուռուզի այդ փոքր չիպսիկները, որ մնացել էր գետնի վրա, քծենք, ամեն օր իրանք ծխում են հենց այնտեղ ոստիկաններ կանած ու շպրտում են գետնի վրա, անմիջապես կառավարությունից դուրս են գալիս, առիթը կանգնում ծխում են ու շպրտում են գետնի վրա։ Հիմա ո՞ր մեկի սարարքն է շատ վատը։ Դուք սա համարում եք քաղաքական ճնշում ձեր։ Իհարկե, սա քաղաքական ճնշում է յուրաքանչյուր անձի նկատմամբ, որը որ ցանկանում է իր ակցիան, իր բողոքը մի ձևով արտահայտել։ Դուք քիչ առաջ հեշտեցիք, որ տան ուտելու բան չունեք և պատրաստ եք նույնիսկ հացադուլի նստել, այո։ Դե հացադուլի չեմ նստի, ես հացադուլ նստեմ, իրանք այդան խորոված ուտեն, ցավը տանեմ, բայց դե պատրաստ եմ նստելու այնքան, մինչև այս 20,000-ը նախ հավաքվի, երկրորդն էլ փաստաբանների եմ արդեն դիմել, փաստաբանները արձագանքեցին անմիջապես երեկվա իմ հաղորդումից հետո, փաստաբաններն անմիջապես արձագանքեցին և պատրաստ են անվճար ինձ աջակցել։ Հիմա ինչ կկատարվի, ինչ չլինի, ես հրաժարվել եմ, փոշակ, ոչ մի բան չեմ ուզում, ես այս կառավարությունից, այսօրվա գործող իշխանությունից ոչինչ չեմ ուզում, թող մի հատ նախ ապահովեն ժողովրդին, ես սա ինչի համար է արել, որ գոնե երկու հատ գործարան բացեն ժողովուրդը, որ կարողանա աշխատի, ստանուկի վրի մարդուն տարի սարկել են բոմժ, մարդիկ, տղամարդիկ աշխատանք չեն կարողանա։